Ոսկե քնարը կարծում եմ որ առանձնանում է թե կուզենց նրանով որ ձայները տալիս են հանդիսատեսը այն երկերը որոնց վրա աշխատում ենք մենք որոնց վրա դնում ենք մեր ամբողջ հոգին չկա ժյուրի գոյություն ունի ժողովուրդ որը որ ինքը որոշում է ով պետք է լինի առաջինը ով պիտի լինի երկրորդը երրորդը եւ այլն գոյություն չունի այսինքն 10 հոգի մարդ որոնք որ շատ լուրջ նստում են որոշում են ասենք ով ինչ պետք է անի ռադիոյի այսպիսի պրոյեկտ իրոք սպանց եմ ասում եւ առանջապատասխանելու չի տեսել առաջին ոգևորող փաստը նա է որ կենցաղի ինչողություն է կենցաղի խումբ է նվակում Պանագրամը ասած հասկացողությունը վերացած է, առաջինը դա, երկրորդը ես կուզենամ շնորհավորել ռադիովանի ողջ անձնակազմին, ասեմ որ նրա աշխատակիցների հետ մենք շատ մտերիմ կապերի մեջ ենք եւ ընկերական, շնորհավորեմ նրանց իրենց տարեդարձի արդիվ, Ես շնորհավորեմ բոլորին, որպես որ կարողացան այսպիսի գեղեցիկ տոն կազմել։ Ընդ կարծիքով բոլոր երկիչներս, մենք բոլորս պետք է շատ շնորհակալ լինենք ռադիովանից, որովհետև ռադիովանը այսօր բոլորիս պարգևում է մեծ տոն։ Մենք մի քանի ժամ կտրվում ենք մեր առօրյայականքից, մենք հավաքվում ենք բոլորով եւ սկսում ենք ուրախանալ եւ դա իսկապես տոն է։ Շնորհակալություն ռադիովանին։ Սա այն ռադիոկանն է, որի հետ ես իսկապես անում եմ հիանալի ընկերություն։ Մարդիկ, որոնց հետ ես ոչ թե աշխատում եմ, այլ պարզապես շփվում, մենք ապրում ենք մեր կյանքը ամեն մեկը զբաղվելով իր աշխատանքով։ Ես շատ եմ սիրում ձեզ ռադիովանցիներ եւ հատկապես Շուշանի Կարեֆշատյանին եւ ուզում եմ ողջունել, ուզում եմ ասել, որ նա ստեղծել է հիանալի մի հիմնարկ, հիանալի մի մտահաղացում է ունեցել ստեղծելով ռադիովանը։ Մենք ձեզ շատ ենք սիրում, մնացեք այդպեսին, ինչպեսին որ դուք եք։ Սիրում եմ ամբողջ անձնակազմը ռադիովանի, սիրում եմ Շուշանիկին, բոլորին, լավ հարազատներին, ընկերներին եւ ես ամեն անգամ մեծ հաճույքով գալիս եմ այստեղ եւ ամեն անգամ արժանանում եմ նվերների, շնորհակալ եմ։ Իրոք այսօր ուրախ եմ, որովհետեւ բացի այդ ելույթներից, բացի ամեն ինչից, ուղղակի այսօր եկել ենք շնորհավորել մեր հարազատ ընկերոջ, այսպես ասեմ, ռադիովանին, որի ամբողջ կոլեկտիվը ուղղակի այս տարիների ընթացքում այնպես է մեզ հետ մերվել, որ դարձել է մեր հարազատ մասնիկը, թե մեր կողմից, թե նրանց կողմից ոչ մի խնդրեմ չի լինում կյանքում, մենք որպես ընկեր ամեն ինչ իրար համար անում ենք։ Այս մրցանակաբաշխությունը այսօր հանրապետությունում, եթե ոչ լավագույնն է, եթե չէ, ուրեմն անպայման լավագույններից մեկն է։ Ես նորից շնորհավորում եմ ռադիովանին։ Ոսկե քնար 2005